Քնչական տասնորյա գործողություններից հետո ձերբակալվել են Նոր Զովքի սեփականատերը, տնօրենը, գլխավոր հաշվապահն ու ևս մեկ անձ։ Նրանց մեղադրում են ապրանքաշրջանառությունը կեղծելու ավելի քան 4 միլիարդ դրամի հարկ չվճարելու համար։ Կոնկրետ բոլորը գիտեն։ Ամբողջ ազգը լավ հասկանում է, սա ինչի հետ է կապված։ Այնպես որ թող ոչ մեկ իրան միամիտի տեղ չդնի։ Ընկերության ամենամեծ խանութի դիմաց կանաչի բանջարեղեն է վաճառում Էսկինը։ Հիշում է, երբ նոր-նորքում բացվեց Նոր Զովքի ամենամեծ խանութը, դիմակավորված մարդիկ գիշերով կտրեցին սուպերմարկետի խողովակը։ Դրան հաջորդեցին խուզարկությունները ցանցի 29 սուպերմարկետներում, գրասենյակներում, աշխատակիցների բնակարաններում։ Նման ձերբակալությունները, նման խուզարկությունները, նման արգրավումները ընդամենը ընկերության բնականոն աշխատանքը խոչընդոտելու միտված գործունեությունը, որը կրկնում եմ օրենքի սահմաններից դուրս էր։ Խուզարկություններից հետո ընկերությունը հայտարարությամբ ակնարկել էր, որ շատ հավանական է իրավապահներին կեղծ տեղեկություններ են տվել իրենց ձևակերպմամբ Նոր Զովքի հաջող աշխատանքից անհանգստացած մարդիկ։ Ղեկավարության ձերբակալումից հետո էլ ընկերությունը պնդում է, թե իրավապահների նշած 4 միլիարդ դրամ հարկից խուսափելը ենթադրություն է։ 30-40 կետ Զովքեր ունի, ոնց կարող է ստվերում աշխատի։ Բացվեց նոր այդ հարկային դաշտ դուրս եկավ։ Ինչի՞, հենց Մեգամոլի մոտ, հենց Մեգամոլի կողքը բացվեց, այդ ամբողջը ջրի երես էլավ։ Անձեռնում է խելույցան մանդատ ունեն ոմանք։ Չի կարելի։ Առևտրից գլուխանող այս կանայք վստահեցնում են, որ Նոր Զովքի այս մասնաճյուղը մոտ 50% կրճատել է մրցակիցների վաճառքը։ Իրենց խոսքով գներն այստեղ ավելի մատչելի են, տարածքը խանութի համար շահավետ։ Մենք տենց ենք, մենք նախանձ ենք, մենք չար ենք, այդ ես ասում եմ իլուր աշխարի, այդ որ հայը ձերբազատվի այդ չարությունից ու նախանձից, մեկը մեկի հանդեպ բարի լինեն, այս երկիրը կծաղկի։ Փետրվարի 20-ին խուզարկության ժամանակ քնիչներն արգրավել են սուպերմարկետների ցանցի համակարգիչները որոշ աշխատողների հեռախոսները։ Տնօրենությունը դրանից հետո ահազանգել էր, որ խուզարկությունից առաջ իրենցից պահանջել են անջատել տարածքի տեսախցիկները։ Հարցնում են, եթե խուզարկությունն օրինական է, ինչու են այն կատարել առանց տեսահսկման։ Եթե ոչ մի բան չկա, եթե իրենք կատարում են օրենքի սահմանների դաշտում իրենց խուզարկությունը եւ արգավումը, ինչի համար են անջատում տեսախցիկները, հարց է առաջանում այն պարագայում եւ դրանից հետո էլ արգրավեցին DVR-ները, տեսանկարանող սարքերի DVR-ները արգրավեցին։ Նոր Զովքի ղեկավարությունը վստահեցնում է, որ քնչական կոմիտեի մատնանշած 4 միլիարդ դրամ նուրջացված է։ Բացառում են նման խոշոր անճշտությունը, եթե անգամ կա տեխնիկական սխալ, վստահ են, որ կարող են պարզաբանել այն։ Աննա Հովանեսյան, Հենրիկ Համազասպյան, Գանեմովսիսյան, Հայլուշ։